Սրբազան քիչ առաջ տեղեկություն տարածվեց, որ ձեր սենյակում փորձել են լսող սարք տեղադրել։ Չեն փորձել, տեղադրել են։ Կխնդրենք մարանալ։ Հա, տեղադրել են սարքը, արդեն տեսանյութն էլ կա, դուք տեսել եք երևի ձայնը։ Այդ չգիտեմ ինչով էին անում։ Խառատ էր, դրել էր, ինչ էր։ Այս սենյակն է, ուղղակի ներսը կարիք չկա։ Գնալու տեղադրել են օրեր առաջ, մենք էլ իմացել ենք։ Ինչպես։ Մեզ համար տարբեր կազմակերպություններ են աշխատում, մենք էս ընթացքում բացահայտել ենք բոլոր մեզ հետևող մեքենաներին, այդ տղաների հետ խոսել ենք, տարբեր բաներ ենք բացահայտել, այսօր հեռախոսային խոսակցություններն ենք բացահայտել, որ հեռաձայնում են, ովքեր են, ինչ են, որտեղից են, նոր բացված հեռախոսներով են հեռաձայնում, նոր, հենց հիմա, առանց անունի, ինչ ասեմ, սա էլ, ինչպես ասում են Շամշադինում, icing on the cake, են բանի վրայի, կեյքի վրայի, ինչ է, գաթայի վրայի, տորթի վրայի, մի խոսքով, տորթի վրայի, կրեմնա կամ մի խոսքով, հա, կենտրոնի ոստիկանապետի բաններ, ժամանակավոր պաշտոնակատարը, ուրեմն, կարելի է, ուրեմն կենտրոնի ոստիկանապետը եկավ մի քանի հոգիներով, նախ մենք իջանք շատ քաղաքավարի, դրա տեսանյութն էլ կա, որ ոչ ոք չգանգատվի, որ սպառնալիքներն եկան, բան դուրը թակվելը, ներկայացելը պատգամավորը, ասելով, որ այս ինչ մարդն եմ, ներսից աղջկա ձայնը եկել, որ ովքեր եք, եվ ներկայացել նորմալ, որ խնդիր ունենք, ուզում ենք իմանալ, ինչ է կատարվում, ասելը բաղնիկում եմ եւ այլն, բայց բաղնիկում եղած միևնույն ժամանակ հեռաձայնով խոսում է, ասելով, որ շտապ եկեք, շտապ եկեք։ Մեկ վարկյան, չէ, ոչ մեկ ծանոթ չի ինձ, բոլորը ծանոթ են ու ոչ մեկ ծանոթ չի, համբերեք կարևոր բաներ եմ ասում, ձեր հարցերը պահեք վերջում, ուրեմն, այդ տեղեկությունները, հա, եվ, քանի որ ասելը, խնդրեց պատգամավորը, ասեց, լավ, ոչ, որ այդպես է կներեք, մանը, կեժանցը կգանք, բայց հիմա իջնենք reception, այդ ընդունելության տեղը, տեղեկացնենք մարդկանց, իջել, կարգով, կանոնով, տնօրինությանը տեղեկացրել եւ այլն, եկել են վերև բոլորով։ Այդ ընթացքում գալիս է կենտրոնի ոստիկանապետի ժպ-ն, Միքայել Երևան Նիկոյան, չէ, Ղարակյան, կենտրոն թաղի, Ղարակյան, այդպես ներկայացավ, Ղարակյան, չգինեմ որտեղից է, հիմա մարդը այդպես է ներկայացել, ինչ համ, կարող է դետել ճիշտ չի, ինչ եղելը, դա եմ ասում, ներկայացելը սիրով և սկզբից մի քիչ ագրեսիվ ոտ, բայց նորմալը գործընթացը, բա քաղաքացին հեռաձայնելը, ասելով, որ դուրս ուզում են կոտրել, բայց այդպիսի բան չկա պարզը, ամեն ինչ տեսագրվածը, փաստարկված, ասեցինք լավ, եկել եք, դուրը բացեք, տեսնենք ովքեր են, տեսանյութն ենք ցույց տվել, թե ինչպես է տեղադրման ձայնը գալիս, շատ տեսել եք երևի, լսել եք, չէ, ինչ ահռելի ձայնով, հետո երևի ժամ ու կես, այդ ընթացքում տղաները լսել են, որ հեռաձայնում ԱԱՑ-ի, երևի կենտրոնի ԱԱՑ-նական որտեղն է, չգիտեմ, ասելով, որ լուր տվեք թող գան, դա էլ են լսել տղաները, ցավոք չեն ձայնագրել, որովհետև մենք այդպես թակուն չենք աշխատում, եւ հետո ուրեմն ժամ ու կեսից հետո մոտավորապես այդքան անցավ, չէ, մի քիչ ավելի միգուցե, հսկողությամբ քաղաքացի եմ, մենք ինչ պիտի անենք, հա, եւ դուրսը մեքենաների շարանը տեսել եք ոստիկանական, չգիտեմ, երեք մեքենա, էլ չգիտեմ, սպրինտեր, էլ ինչ ասես կար, տասը մեքենա ասում,
Եվ այս օրերին անընդհատ այդ սենյակից, այսօր ճշտակն է, հիմա քիչնենք ցույց կտամ, լուսամուտը բաց, նկարում են վերևից, նկարում, ինչ են նկարում, չգիտեմ, երևի գեղեցիկ մարդիկ չեն տեսել, նկարում, անընդհատ, այսօր նայում եմ լուսամուտը փակ է, ուրեմն, ինչ ասեմ, վերջը, այդքան ժամանակից հետո լուր եկա, որ դուրս եկան գնացին այդպես շրջապատած, արդեն տեսանյութը տեսել եք պայուսակով եւ այլն, վստահաբար սարքեր էին տեղադրված, այդ լսողական սարքը հանել են հավանաբար եւ գնացին, ինչ որ տեսել եք, ոչ մի ավելորդ բան չկա հնարած, մենք էլ ասենք լավ, ուրեմն իմացեք, որ մեր երկրում ինչքան անապահով է մարդը, ինչպես ուզեն կվարվեն, ինչ ուզեն կանեն, իսկի չգիտենք էլ թույլտվություն ունեն, թե չունեն, տղաները մեր փաստաբաններն ասեցին, նույնիսկ մի էլ հետաքրքրվեք, որովհետև կարող է հետին թվով նույնիսկ թույլտվություն կազմած լինեն արդեն եւ այլն, մենք էլ ասել ենք, իրենց հիմա էլ եմ ասում ուղիղ, ձեզ էլ են հսկում տղաներ, սիրելի ազգային անվտանգության ծառայություն, կամ որ բաժինը, եթե սխալ եմ ասում, չգիտեմ, դուք խիստ հսկողության ներքո եք, իմացեք, բայց չեմ բացահայտի որտեղից, կազմակերպություններ են աշխատում, հսկում են, տեղեկացնում են, ամեն ինչ իմանում ենք մենք, ժամ-ժամ, րոպե-րոպե, ամեն բան, եւ փաստորեն անցյալ օրը ոստիկանական համակարգի փլուզումը տեսակ, ուղղակի թե չեն կարողանում են մեր հատկապես բան գնալու, ինչ էր Կիրանց գնալու առիթով, տեսակ դուք ինչ տեղը, մինչև այսօր տղաներից հետաքրքրում, թե ինչպես են գնացել, դրոններ են թռցրել, կամ ունեին երևի, հասկանում եք, չէ, ինչ է տեղեն, ասենք մենք անմեղ մարդիկ գնացել են կամ ապրում ենք, բա որ թշնամի լինեին, պատկերացրիք, ուրեմն դա ոստիկանական համակարգ է, հիմա էլ երևի թե, անկեղծորեն չգիտեմ, որ կոնկրետ ասեմ ես ինչ ստորաբաժանում նա զբաղում, իր մասնագետները կասեմ որոնք են, հիմա էլ ազգային անվտանգության ծառայության եւս մի անգամ, բացի որ ընթացքում երևի 7-րդ վարչությունը կամ ինչը, չգիտեմ, բացի որ ճանապարհներին անընդհատ մեզ հետևող մեքենաներին բացահայտված լուրը տվել են, ասել են, ես մեքենան հետապնդում են, կանգնել ենք սիրով, իջել ենք, մեքենաները կանգնացրել ենք, ասել ենք, տղեկ ջան, լավ եղեք, ձեզ բարի ծառայություն, շատ օրտնվեք, իրենք էլ խնդրել են, որ ես օրտնեմ իրենց ու ճանապարհենք, չթողեցին ուղղակի ես աղջկան էլ, օրտնեմ, ճանապարհեմ, որ մեծ ծառայություն ա մատուցել մեզ, մեր բոլոր խոսակցությունները ձայնագրել, անմիջապես ուղարկելը, Չէ, ով որ նկատելա, նկատելա, բայց ես չէ, հավանաբար սենյակում փակված եղել, դուրս չի եկել, մենք գիտենք ինչ էր, բայց պետք չէր հսկողություն դնել բան եւ այլն, ցույց տալ, որ գիտենք, այդպես էր մարտավարությունը, տեղեկացնեմ, եթե խորհուրդներ կուզեն, շատ սիրով կգնանք խորհուրդներ կտանք, թե ինչպես վարում են, որ երկիրը անվտանգ դառնա ավելի, քաղաքացին ապահով լինի, այնպես որ թող իմանան, ինչ է կարծում, վաղը մի հատ ժպտա էլ է թեմայով, դե տեսել եք այսօր ոնց են պատրաստում մարդկանց ձերբակալում, ահաբեկում, խմբեր ստեղծում, չգիտեմ ինչ էր անում, ես մի առիթով ասել եմ, ձունգա ձեր գլխին, խելքի եկեք, անկեղծ խելքի եկեք, մի վնասեք ինքներդ ձեզ, ոչ մի բան մի վնասեք, պետության վարկանիշը մի վնասեք, արդեն զրոյացրել եք, քաղաքացիների մեջ այդ պետություն լինելու զգացումը փոխանցեք, սա է ամբողջ, հա կիչնեք ներքևն էլ ցույց կտամ, եթե իսկապես մարդ բայց ասեմ,
պատրաստ ենք ներդրում դնել։ Տեսեք, բոլոր դռները զանգակում են։ Եկեք ծայրից ծայր նայեք, միայն սա չունի։ Տեսնում եք, բոլոր դռներն ունեն։ Ես ճիշտա մարդիկ վեր կենան։ Եթե մենք քաղաքացու անհանգստացած լինենք, անկեղծորեն ասած, պատրաստ ենք ներողություն խնդրելու, բայց մենք հիմնավոր ողջամիտ կասկածներ ունեինք, որ այստեղ գործ են անում իրենք։ Նախ լուսամուտից նկարում էին անընդհատ։ Մենք տեսել ենք դա, վերևից էլ ենք տեսել, ներքևից էլ ենք տեսել։ Երկրորդն էլ, որ այդպես լցված, ասենք, որ մի ամեն քաղաքացու կանչի վրա թաղապետ բանն է գնում, կենտրոնի ոստիկանապետն է գնում, կամ այդ թաղի ոստիկանապետն է գնում։ Ամեն կանչի վրա իրեն գնում են, ոչ, պարզա չէ, ուրեմն ինչ էր։ Հետևաբար, եթե նաև քաղաքացում սխալվել ենք, մենք ասենք որենք, բայց նորից եմ ասում, տեսանյութը կա, պատրաստ ենք ներողություն խնդրելու անհանգստության համար որևէ ձևով, խնդիր չկա, բայց ինչու մեր կասկածները չփարատեցին, ինչու տենց շրջապատած տարան պայուսակներով, բան են դետեկտիվ կինոների պես, մենակ խաղալ գիտեն այս մարդիկ, գործել չգիտեն, ցավոք սրտի, հետո մեզ ասում են Խավարամիտ, իրանք էլ առաջադեմ։ Տեսնում եք Խավարամիտները ինչքան ժամանակակից մեթոդներով գործում են։ Ահավասիկ է սենյակը, դուռը տեղը, ոչ մեկ չի կոտրել, ոչ մեկ ավելոր բան չի արել, եկել են, ժամ ու կես շրջապատած է եղել այստեղ այս տարածքը, եթե ոչ ավելի, նույնիսկ միգուցե ավելի, չեմ կարող ասել, ամեն դեպքում։ Հիմա ես բացա այդ եմ այդ բոլորը, կազմակերպությունը աշխատում չէ, իրենք չգիտեն, որ իրենց վրա լսման սարքեր կան դրված, իրենց պայուսակների մեջ, տարբեր տեղեր, կազմակերպություն կա, մի երկու-երեք աշխատում են այդ ուղությամբ, ընդ որում լավ էլ կազմակերպություններ են, պարզվում է, գործակալներ, դե թող գնան հիմա գտնեն, միգուցե իրենց միջից են մարդիկ լուր տալիս, չգիտեմ, ինչքան աշխատող կունենան, ամենապարզ բան ասեմ, օգնեմ իրենց էլի մի քիչ, ասենք երիտասարդական հավաքին, քայլերտին, այսպես կոչված բանին, օպեր են ասում, չէ, նոր եմ սովորում ես բաները, ասենք մի 60 տարեկան օպեր են ուղարկում, ամոթը գոնե երիտասարդ բաները ուղարկում, խառնվի հետները Չերևան, ես խորհուրդ եմ տալիս, իրենց հակուսներով, բան, ոչ թե աչքին գնող դեմքերով, գոնե այդպես վարվեք, ասենք երիտասարդները փայփլում բաներ են հագնում և այլն, դուք էլ հագեք եկեք, խառնվեք հետները, գիտեմ, որ կան մեջները, բայց ասենք, չէ, երևում է, չէ, մի անգամից տեսնում ենք, իրենք գիտեն, մենք չգիտենք, բայց թիրախով կետով, կա, այդ կիրանցում դեր խոսել եմ դրա մասին, և չեմ ուզի, որ մեր տղաները, ազգային անվտանգության ծառայություն ինքը, լսող, մենակ լինեն ականջ, բերանքիտ, դրա համար փող ստանան մարդիկ, ավելի լուրջ գործեր ունեն անելու, իսկապես լուրջ գործ ունեն անելու, մենք շատ վտանգներով լեցուն իրավիճակում ենք, ես չեմ, որ պիտի ասեմ դա, հալա ասենք մեզ էլ լսեցին տարան, ինչ-որ բաներ ենք խոսել, ասել ենք, ծրագրել ենք, օրինակ եմ ասում, իմացան լավ, հետո երկրում փոխվելու է դրանց ինչ-որ մի բան, մենք ենք վտանգը, ում ենք վտանգ։ Իշխանությունների նստեղության երեկվա Նիկոլ Փաշինյանի ուղերձը ժամանակներ ասում էր, այսօր
առաջ։ Ինչ է փռած։ Ասում եմ, մեր ոտքերի տակ գորգ չի փռած, որ ամեն ինչ հարթ լինի, մեր ճանապարհը խորթուփորթ է, դժվար է, բայց ամեն դեպքում իրականում վարորդն էլ պարզային ով է։ Եվ հետևաբար ես նաև ուզում եմ ասել, այսօր մարդկանց են, այսօր երեք ռեպրեսիաների են ենթարկում արցախցի մեր քաղաքապետերին եւ այլն։ Ինչ եք ուզում այդ մարդկանցից։ Բավարար չի տնազուրկ եք արել, հիմա էլ ինչ եք ուզում։ Պետության գույքի հպշտատ։ Որ պետության, որ իրենք կործանել են, որ պետության, որի քաղաքացիներին չեն ճանաչում, այդ պետության։ Պետությունը իրենք կործանել են, ապօրինի տվել են, հիմա եկել են այդ երկու մեքենայի մասին են խոսում։ Զգում եք զավեշտ ինչ, ուզում եմ վախեցնել ժողովրդին, բայց ամոթը, ինչ եք ուզում, ինչ կա, այս ժողովրդը վախեցող չի, չեք լսել, որ ասել ենք հոգին հաղթելը դուխին, այնպես որ հանգիստ եղեք, մանավանդ մեր իրավապահ համակարգին եմ ասում, տղերք, շատ լավ մարդիկ, վերևից ներքև եմ ասում, դուք հրաշալի մարդիկ եք, բայց այդ աշխատանքը պետք է նաև լավ կատարեք։ Այս պետության կարևոր հիմնասյուներից մեկն է, կարևոր, եթե չասեմ կարևորագույն, սա պետք է հասկանալի լինի, չէ, եւ մենք չենք վտանգը, հավատացեք, վտանգը նրանք են ու նաե, ով որ ձեզ թելադրում է այս բաները կատարել։ Մենք բացա այդ խոսում ենք ամեն ինչի մասին, կարիք չունեք գնալու մարդկանց լսելու, չգիտեմ, երևի մյուս սենյակներում էլ, թեպետ գիտենք, որ չկա, բայց ամեն դեպքում, ու իրենք չգիտեմ մենք որ սենյակում ենք, ինչ ենք, որտեղ ենք, կոնկրետին պարագային, ես թվում է, որ գիտեմ, բայց չգիտեմ, ես ձայնագրությունը, ասենք ձայնագրում դնում եմ միտեղ, իրեն խոսակցություն լսում են, խնդիր չկա, թող լսեն, բայց ես այդեղ չեմ, օրինակ ասեմ, չէ, բայց ինչ եմ մնացնում, ով, օպերների մասին եմ ասում, օպերները, հավատացեք, մեքենան կանգնում է, տղաներ իջնում են, սենց ամաչելով, ասում են սրբազան օրտնի գնանք, օրտնում եմ, ճանապարհում եմ, ինչ ասեմ, չէ, ես ծիծաղում ենք հիմա, բայց դա ամաչելու բանը, բա, հա, պարս քաղաքացիները ինչքան ավելի արդյունավետ են աշխատում երկրի անվտանգության խնդիրներով, մարդկանց անվտանգության խնդիրներով, քան ինստիտուտը։ Եթե հենց այդ պարս քաղաքացիները այսօր հաստատ տեսել եք ինչպես են հակաթարցում Վաղանիսում Փաշինյանին, այո։ Չեմ հասցրել նայել անկեղծորեն ասած, բայց գիտեմ, որ այդպես է լինելու է։ Հիմա խնդիրը ո՞րն է, ուրիշ բաներ է ուսման, այդ ռեպրեսիաների մեջ մեր Հայկին Շահնազարյան մեծ ներդրող մարդիկ են, երկրին բարիք բերող մարդիկ են, Արցախին էին ահռելի ծավալներով օգնում, որն է մասնակցում, մեր կյանքի մեջ տարբեր իմաստներով, մի խոսքով նվիրական մարդիկ, ճանապարհ անցած մարդիկ, տարել են, ինչ են ասում, ձերբակալման վայր են ասում, կալանք կհա, ձերբակալված են պահպանման վայր, կալանք, չգիտեմ, ինչու, գիտեք, որովհետև Հայկը միշտ մեզ է տեղել, մարդիկ ոչ վախ ունեն, ոչ սարսափ ունեն, մարդիկ գիտեն, հավատացյալ մարդիկ են, սրտով, հոգով, խորքով, ասում եմ, մեր պայքարը ճշմարտության համար է, նյութական եղածները ոչ մի բան են, բացարձակ, ինչ ուզում են, թող տանեն, սպառնացել է, չէ, կունե զրկենք, սա կանենք, նա կսպանենք, մահ կպատճառենք, հայրիկին էլ են տարել պարոն Սամվելին, հրաշք մարդ, հավատքով, սրտով մարդ, կարծեմ հաշվապանին էլ են տարել, այդ հաշվապանն էլ օնկո հիվանդություն ունի, ուզում եմ վախեցնել, ում եք ուզում վախեցնել, ոչ թե վախեցնում են, այլ վախերն են արտահայտում, հեծանիվը փչացել էր, ուղաթիռով է գնացել, պարզվեց ուղաթիռն էլ է փչացել, եղանակն էլ չի կարողանում հանդուրժել այս մարդունի, մի ես ինչ անեմ, ուղաթիռն էլ չի դիմացել, հեծանիվն էլ դե արդեն չի թռնում, բայց փչացել է ընթացքում,
Իսկանը գնացել է Բաղանից ոսկեպարի, տեսել եք ինչ ոստիկանական բան եւ այլն շարք։ Բա անվտանգ չէ՞, մեզ արգելում էին գնալ, ասում էին անվտանգ չի, մի չեք կարող գնալ։ Բա հիմա վտանգը վերացավ։ Հասն մի օրվա մեջ վտանգը վերացավ, այդ ի՞նչ վտանգ էր, որ մի օրվա մեջ վերացավ։ Այնտեղ մարդկանց ասել է, եկեք Երևանում ապրեք, հակադարձել են ասել իմ հայրենիքը հանձնում ես ինչ Երևան, այս մասով։ Կաշարք, փող, փոխատուց ենք, մեր հերոս ժողովուրդ են, հրաշք ժողովուրդ են, 31 հոգի ստորագրությունը տեսել եք, նախապես ուղարկել են, որ իրենք հրաժարվում են փոխհատուցումից, սա արժանապատվության բարձրագույն ցուցիչն է, դու պիտի խոնարհվես այդ մարդկանց ոտքերի առջև, երջանիկ լինես, որ այդպիսի մարդիկ կան քո երկրում, քո, ինչ ասեմ, կառավարության ներքո, կներքո չի ասեմ, կառավարության որպես երաշխավոր եղած երկրում, որ այդպիսի մարդիկ կան, որոնց վճիռ ես կայացնում կամ որոշում ես կայացնում քմահաճույքով ինչ-որ բաներ, այն էլ քեզ թելադրած ու պարտադրած, սա է իրականությունը, ժողովուրդ ջան, մենք ոչ մի բառ չենք հնարում, չենք ստեղծում, ոչ մեկին չենք մեղադրում, ոչինչ, եւ առասներս էլ ինչ է, ասում ենք հաշտության մասին եկեք խոսենք, ինքնամաքրվելու մասին խոսենք, ճշմարտության մասին խոսենք, արդարության մասին խոսենք, չեն ուզում ես մարդիկ, զգացում որ հակադրվում են, չէ՞, չեն ուզում, ինչու, որովհետև երբ եկան այդ դաշտ, իրենք չկան էլ, չի, վերջացած են, չեն ուզում ասել այո, դա անհրաժեշտությունը, հիմա լավ է, որ ասենք մի քանի հազար ոստիկանով երկրից մեջ ման ես գալիս, անցյալ ուր օպերայի բակը չտեսակ, մեր ազատության հրապարակի շրջակայքը, քանի հազար ոստիկան կլի, կարծես ինչ մի հատ բանակ էր հարձակվել, եկել էին պաշտպանելու, սա է մեր որակը, պատմական սենյակը հիշեք, ինչ է լավ թվեր են, չէ, 8-07, 7-ը, 08-ը, 7-րդ օրը հանգստանում են, 0-ն են միջանկյալ տարածքն է, որ տարածությունն է, և 8-րդ օրը սկսում են գործողությունները, ասենք ինչ ընտիր խորհրդանիշը։ Վաղը ինչ ենք անելու, մայիս 28 շնորհավոր ենք անելու վաղը, վաղը ինչ ենք անելու վաղը, հանդիպելու ենք մեր բազմահազար մարած ժողովրդին, որ մարելը, բայց ասենք մարած է էլի, դե որ այդ մարածն է, բա պատկերացնում եք չմարած ինչը, ինչ ասեմ, լավ է, չէ, լավ էտյուդ արեցիք գեղարվեստական, ես անկեղծորեն ասած ամաչում եմ, շատ եմ ամաչում, ցավոք սրտի, ինչքան էլ որ մեջս ինչ-որ բան ալիքվի, փոթորկվի և այլն, մարդկանցորեն նեղվեմ, բայց ընդհանուր իմաստով ամաչում եմ, ինչու, որ մեր պետությունը այսպեսի որակ ունի, սա ինչ է, մուկն ու կատու, աշտմուկի իրենք են, բայց մկան վազնել մինչև մարակն է, չէ, հիմա եկել մարակին դեմ են առել, ինչ ասեն, ես կեն խմբերի մասին էլ լրատվությամբ կա, անունել են տվել, անունել կա, ստուգ եք տեսեք ով է այդ անվանտակ թակնված, այսօր ուրեմ էդ հեռախոսն է, մի հատ ուրիշ դեպք ասեմ, բարի օր ժողովուրդ ջան, լավ եք, չէ, ձեր սենյակները չեն լսում, չէ, ապրեք, ուրեմն, ինչ էի ասում,
Հա, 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 այսօր ինչ եղավ։ Հարցակում տեղի ունեցավ։ Հա։ Այդ տղա դիմացի ոնց։ Ուշկու տղա էս։ Ուրեմն այսօր մեկը հերաձայնել է, անընդհատ զանգում է առավոտից։ Դե գիտեմ արդեն ինչ է։ Մեր Տիգրան ունենք, Տիգրանը խնդրեց, ասես, մի հատ խնդրում եմ սրանով հետ հեռաձայն, դե զանգում են ինչ-որ բան դնելու, չգիտեմ ինչ անելու, կա, թիտպա, թենիս, Տիգրանը հետը զանգել, չէ բան, հեռախոսս ասում, ուրիշ տեղը դրված է վել, չգիտեմ, երևի ինչ-որ մեկն է զանգել, լավ, հետը զանգում Տիգրանին, Տիկո դու ես, Տիգրանը ասում է ես եմ, չճանաչեցիր ինձ էլի, Տիգրանը ասում է չէ, չճանաչեցիր, երևի ուրիշ Տիգրանի ես հեռացել, բայց նույն համարն է, հետը զանգում, որ իբր թե ինքը ընդեղացի չի, ինչպես կասեն Սփյուռքում, Տիկո Կարապետյան Տիկոն չի, չէ, Կարապետյան Տիկոն չի, հա, դե լավ, կներեք, հետ զանգեցի, Ազգանուր Սահակյանը դրա, մեզ տեղեկություն ուղարկեցին, որ այդ համարի տակ Սահակյան, նոր բացված համարը, ուրիշ տեղից, այդ կազմակերպությունից, զանգել եմ ասում Սահակյան, ասում հա, ասում եմ Տիկոնա Կարապետյան, լրվել է, ասում Սահակյան ջան, լսի, Տիկոնա, Կարապետյան Տիկոնա, ձեն չկա, անջատեց, նորից ուրիշ հեռախոսով եմ զանգում, էլի վերցնում է Սահակյան, հա, Տիկոնը Կարապետյան, ձեն չկա, ինչ ասեմ ես ձեզ, ախր այդ մարդն էլ է մեղք, փող են տալիս երևի, ինչ են տալիս, չգիտեմ, մի 5000 դրամ տվել են, ասեն ամբողջ օրը զանգի, մեղք չի այդ մարդը, ամոթ չի, չենք ամաչելու է, չէ, հիմա մենք խնդում ենք, բայց գիշերը գնամ, չեմ քնելու այդ ամոթից, ես եմ ամաչում, որ մարդ են փչացնում, ինչքան կարող եք մարդ փչացրեք, այդ է բան, ամբողջ իրենց, ինչ ասեմ, միտքը, մարդ փչացրեք, սրան էլ, նրան էլ, 5000 տվեք թողի, հետո մեզ ասում են ինչ, 3000 դրամով, չգիտեմ, անցյալ օրը ասեմ այդ մարդում, ասեմ, թե չասեմ, դա ասեմ, ոստիկան բարձրաստիճան, ծառայող գործում են, չեմ ուզում ուղղակի ավելի բարձրացնել, ոչինչ, այս մի անգամը անցնեմ իր կողքով, բայց ինքը գիտի ում, ինքը որ լսի, կիմանա, որ ինքն է, մեր տղաներից մեկին, որ կանչում են, բան, ասում են սրբազանը, ոնց է գնացել, ինչ արել, ասեք, տղաները ինչ իմանան, ինչպես են, իրենք չեն իմանում, են մարդիկ որտեղից իմանան, դրոնով, մրոնով, նկարում են, չեն իմանում, հա, ասում է, գիտենք 60000 եք տալիս ամեն մեկին, տղաներ դարը ասել, ընտիր գործը, 10 հոգի բեր, 600000 դիգրպանը, ինչ ես զ ձեր եք առնվա, ասում է, հա, եթե դու գիտես, որ դա այդպեսը, պաստել ես, գիտես, գործարքի գնա, 10 հոգի բեր, 100 հոգի բեր, մեկը 60000 դրամ տալիս են, չէ, 10 հոգի բեր, օրը 10 հոգի բեր, 600000 վերցրու, գնա, սրանք ես են, չեն հասկանում, որ մարդիկ կարող է ինքնաբուխ ոչ միայն փող չվերցնեն, հետները ամեն ինչ էլ բերեն, ջուր էլ բերեն, հաց էլ բերեն, մեքենան էլ բենզին լցնեն գան, չեն հավատում, որովհետև փորձել են այս ընթացքում բոլորին փչացնել, մտածել են այս ժողովրդին սպանել ենք, վերջ, այլ խնդիր չկա, չեն հավատում, սարկում են 3000 դրամ, ամոթ, ասենք մարդում 3, այդ մարդկանց սարկել է 3000 դրամանոց, դա է ամբողջ, այսենք դու 3000-ներով եք երևի, այս աղջիկը չգիտեմ ինչքան, քանի հազարով էր, բայց ասենք այն մարդկանց այդ հեռախոս զանգողներին, ինչ հեռախոսի թիվեր կա, բաժանեմ ձեզ, հլը հետ զանգեք, տեսեք ովքեր են, հավաքում եմ ես հիմա, հերթով հավաքում եմ, մի հատ սիրում բան եմ սարկել, ալբոմ, որ հետո հերթով զանգեն, մարդկանց գնան, ասեն, տեղ պայր, մի փչացրուք ու կյանքը, նորմալ է,
Հիմա էլ կարող եմ անել, բայց այդքանին չեմ կարող զանգել։ Հետո նոր բացված հեռախոսներ են։ Դա ստուգվում է, չէ՞, այդ կազմակերպությունը ստուգվում է։ Ընտիր։ Երկնքից է, ասել եմ, չէ՞, հեշտագի թևերով։ Սրանք չգիտեն, որ հեշտագները մեզ հետ են գործում, են մեր առջևից են գնում, ետևից, կողքերից, ամեն տեղից։ Գիտեք, Սարդարապատի ճակատամարտի ժամանակ էս շատ ընտիր դրվագը, որ ինձ շատ է հուզել, երբ հոգևորականների գունդը Կարգին եպիսկոպոս Հովսեփյանի գլխավորությամբ մահապարտների գունդն էին կազմել, արցախցիներով ընդվորում, մի մասը արցախցի էին, մի մասը հոգևորականների գունդն էր։ Ուրեմն ճերմակ են հակել խաչերով, նկարագրությունն է սա։ Եվ երբ ասում է Վեհի Փաշայի հուշերի պատմությունը, ասում է, երբ որ այս գունդը դուրս եկավ մարտի, թվում էր, թե հրեշտակները իջել են մարտի դաշտ կռվելու, այս մարդիկ չեն հասկանում որտեղ, ում դեմ, ինչու, չեն հասկանում, թշնամին հասկանումը։ Ուրիշ բան չի մնացել իրենց, անկեղծ եմ ասում, կասեն անձրև եկավ, միտինգ չարեցին, հոգևորական սպիտակ հագել, ես ու խաչս չեմ դրել, որ նայելուս չվախենա գոնե, այսքան վախից հետո հետ էլ վրան լինի, էլ չեմ իմանում ինչ կլինի, հիմա կարող է, բայց ուրիշ կարգավիճակում են գտնում, արդեն ժամը քանիսն է, այդ ժամերին արդեն սկսում են մյուս կարգավիճակները, մոտավորապես, էլ կարող է այսօր չհասցնեն դիտել կամ դիտելուց մի քիչ խաժամուշ դիտեն, ուրեմն, ահա, վայ, խաչը մոտս է, բայց այս խաչը միշտ ձեռքիս մեջ է, սա շատ նվիրական խաչը, ետևն էլ տեսեք ինչ է մեր սիմվոլը Արարատը, Արարատն են ուզում խլել մեզանից, ինքնության գողություն է ուզում կատարել, մեր երկրի բովանդակությունն է ուզում փոխել, ոչ միայն սահմանները, բովանդակությունը, խորքը, չի ստացվելու, բայց կարիք չկա դրա մասին խոսելու, վերադառնանք ինչ էի ասում, հա, հա, ճերմակ ասում, կարող ասեմ, հիմա էլ սևը հագել, այս մուկ սևը բաց սևի հետ չի բռնում, օրինակ ժողովուրդ, դա էլ կարող ասեմ, մազերս նորմալ են, կարող է այդ մասն է մի բան, ասենք մորուքը ասեմ, նայ մորուքը պայել նմանվում է, բայց ես ասեմ, չէ՞, 30 տարվա մորուքը, այտենց կեղծ չէ, 30 տարի չարչարված մորուքը, ավելի շատ բան է տեսել, քան այդ մարդկանց կենսագրությունն է այս մորուքը, լուրջ, իսկապես շատ բան է տեսել, քան իրենց կենսագրությունն է, որը միշտ խնդրել եմ, որ ստուգեք, էլ ինչ են ասում, ասենք միգուցե ասենք կոշիկները, ցանցովը, օրինակ, էլ ինչ կարող են ասել, այդպես, բանը, 15-րդ թաղամասում եմ ապրել ժամանակին, որդիների դետի, ավիտենական մեղկը դա, դու ստրերիս էլ եմ ազատել, մենակ որդիների չէ, բանակից, վա երեխեք, որ ասում էի ամար օրով ձունգա ձեր գլխին, դրա համար էի ասում, իսկական, բա ասում եմ անում են, տեսնում ես, ասում ձունգա ձեր գլխին, ամար օրով գալիս է ձունը դառնում է անձրև, այսքանը, հիմա, ձեր շնորհակալություն, օրհնվեք, ապրեք շատ,